Պետական դավաճանության կասկածանքով հարուցված քրեական վարույթներով անցնում է ավելի քան 53 անձ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովում պատասխանելով պատգամավորների հարցերին նշեց, այդ մարդկանց մեծամասնությունը զինվորականներ եւ բարձրաստիճան սպաներ են, որոնք գումարի դիմաց հակառակորդին են փոխանցել հայկական դիրքերի տվյալները։ Պատերազմի ժամանակ իմ ազգականներից մեկը եկավ իմ աշխատասենյակ եւ ասեց, գիտես ինչ, Եսինչ բարձրաստիճան սպան անուն ազգանունով զորքի մեջ խուճապա տարածում ասումա Նիկոլը հողերը տվելա անիմաստակռվելը թող բարձրաստիճան ես իմ ազգականից դուրս եմ արել սենյակից ասել եմ դու ինչ եկել ես Հայաստանի Հանրապետության բանակի սպայի մասին ինձ բան ես ասում ես վերջերս լրիվ պատահաբար իմանում եմ որ ինչ որ մի առիթով քրեական գործը հարուցվել եւ այդ դրվագը հիմնավորվելու շատ մեծ հնարավորություն ունի Նիկոլ Փաշինյանը հայտնեց հարցակնվել է հարուցված քրեական վարույթների շրջանակում վերահաստատեց պատրաստակամությունը պատասխանել նաեւ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող խորհրդարանական քննիչ անձնաժողովի հարցերին նիստին մասնակցելու հրավիրեց նաեւ ընտիմադիրներին հիշում եք չէ հայտնի խոսակցությունը որ շուշին հայկական լինելու պարագայում ամսի 19-ին հոկտեմբերի վարչապետը հնարավորություն ուներ եւ այլն եւ այլն ես հիմա նայում եմ արձանագրությունները թե ես ինչ դիրքորոշումներ եմ արտահայտել այն ժամանակ եւ ես ճշգրիտ այն ժամանակ նկարագրել եմ Լաչինի միջանցքի դեկտեմբերից ստեղծված վիճակը ասել եմ բայց եթե այդ բաները դուք որ առաջարկում եք Բա այդ պարագայում կարա սենց գործողություն լինի եւ ճշգրիտ եւ կարող եմ ապացուցել չեմ ասում այդ տեսականորեն որ մարդիկ լսեն տպավորվեն անհրաժեշտության դեպքում ճշգրիտ նկարագրել եմ այն ինչ որ այսօր տեղի ունենում Լաչինի միջանցքում բայց նաեւ այդ պատճառով նաեւ դա չի եղել վերջնական պատճառը այդ օրվա բանը որևէ թուղթ չստորագրելու ես քննիչ հանձնաժողովում կասեմ նաև որն է եղել դրա պատճառը եւ ես հույս ունեմ որ կգանք այն եզրակացության որ ես դա պետքա հրապարակային ասեմ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման բանակցային գործընթացին վարչապետը կարևոր համարեց ինքնորոշման սկզբունքի հարցը նշեց մինչև 2007 թվականը հայկական կողմը Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման վերաբերյալ ունեցել է հստակ հայեցակարգ կոնցեպտը եղել է հետեւյալը որ Լեռնային Ղարաբաղն է Հայաստանի Ադրբեջանի մյուսների նման ինքնորոշվում է խորհրդային միությունից եւ եղել է թեզ որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում եւ դա եղել է այսպես ասած հայկական կոնսենսուսային դիրքորոշում 2007 թվականին իհայտ են եկել մադրիդյան սկզբունքները որտեղ արձանագրվել է որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտումը եւ ոչ գործընթացը պետք է համաձայնեցվի Ադրբեջանի հետ։ Ինչու պետք է համաձայնեցվի Ադրբեջանի հետ, եթե մենք Լեռնային Ղարաբաղը չենք ճանաչում Ադրբեջանի մաս։ Եվ մադրիդյան սկզբունքներով մենք Լեռնային Ղարաբաղը հասկանում Չեմ ուզում ոչ մեկին մեղադրեմ, լավ ես եմ մեղավոր, ենթադրենք ես եմ ընդունել մադրիդյան սկզբունքներ, մենք Լեռնային Ղարաբաղը ճանաչել ենք Ադրբեջանի մաս։ Հայաստան խմբակցությունից Արթուր Խաչատրյանն արձանագրեց, ինքնորոշումը պետք չէ հավասարեցնել անկախությանը։ Ինքնորոշումը միգուցե ձեր սահմանմամբ նշանակում անկախություն, բայց Հելսինկի սահմանմամբ լրիվ ուրիշ բան է նշանակում։ Օրինակ Հելսինկի սահմանմամբ նշանակում է այսօր հայ ժողովուրդը կարող է ինքնորոշվի Եվ որոշի, որ իրան այլևս հանրապետական հանրապետություն պետք չէ, այլ պետքա թեոկրատիա։ Վարչապետը նկատեց Խաչատրյանի հնչեցրածը համընկնում է բանակցային գործընթացում Ադրբեջանի դիրքորոշմանը։ Իրանք էլ էին այդ ասում։ Նասում էին ինքնորոշում, ոչի նշանակում, որ պետք է անկախ պետությունը լինի։ Փաշինյանը խոսեց նաև ինքնորոշվողին Լեռնային Ղարաբաղին բանակցային գործընթացից դուրս թողնելու հետևանքների մասին։ Ասացիս մեջ մեղադրանք կա, բայց մեղադրանքը չի էական։ 98 թվականին ես Լեռնային Ղարաբաղը դուրս եմ թողել բանակցային գործընթացից։ Երբ որ ես Լեռնային Ղարաբաղը 98 թվականին լինելով Հայաստանի
Տիվ 1 բանակցողը դուրս եմ թողել բանակցային գործընթացից։ Այդ ինքնորոշումը մնացել է Հելսինկյան եզրափակիչ ակտում գրած։ Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնեսա Խամոյանն ընդգծեց Փաշինյանը իշխանությունը ստանձնելուց հետո 5 տարվա ընթացքում խոսել է միայն նախկին իշխանությունների բանակցային ժառանգությունից, առանց բացահայտելու թե ինչ է բանակցել ինքը։ Դուք անգամ 18-20 թվականների արանքում, այդպես էլ չնայած նրան, որ Հանրապետության հրապարակը ագորա էիք հրճակել, այդպես էլ ժողովրդին չներկացրեցիք, թե ինչ է բանակցվում, հետո արդեն պետք է պարզվեր, որ բանակցային վերջին խմբագրված տարբերակը փաստաթղթի բանակցությունների սեղանի եղել է 19 թվականի ամռանը։ Իմ բանակցած փաստաթղթի մասին բան չեմ ասել, շատ ճիշտ եք ասում, որովհետև ես չեմ հասցրել բանակցել, ես բան չեմ բանակցել։ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց բանակցային փաթեթները փոխանցել է Լեռնային Ղարաբաղի իշխանությանը, հավելեց, պետք է այս իրողությունները տարիներ առաջ ներկայացներ նաև ժողովրդին։ Վարչապետը նշեց, անժաժեշտ է առերեսվել բանակցությունների և պատերազմի արդյունքում ստեղծված իրողությանը։ Ես հիմա տեղեկատվություն ունեմ, վերլուծություն ունեմ և ասում եմ, եթե մենք այս իրողությանը չառերեսվենք, չի ստացվելու։ Լեռնային Ղարաբաղի հիմնարարցի կարգավորման հասնելուն ըստ Նիկոլ Փաշինյանի խոչընդոտում է այն, որ Ադրբեջանը հիմնախնդիրը համարում է իր ներքին հարցը, որը չպետք է քննարկի որևէ երկրի հետ։ Վարչապետը որպես խնդիր է նշում նաև Բաքվի առաջկաշած միջանցքային դրամաբանությունը։ Մեր ընդդիմությունը փոխանակ ասի, այդ ինչ միջանցք եք խոսում, այդ ինչ ասում խոստացել է, մեզ ասել են, որ խոստացել է, որ միջանցք պետք է տա, հիմա խոստումը չի կատարում, այ դրա համար էս բոլոր պրոբլեմները։ Ես կարող եմ ապացուցել, որ ես չեմ խոստացել որևէ մեկին նման բան։ Ընդդիմադիրների մասին խոսելիս վարչապետը հիշեցրեց նաև 2021-ի խորհրդարանի արտահերտ ընտրության քարոզարշավի ընթացքում Սերժ Սարգսյանի հրապարակած ձայնագրությունը, որում Նիկոլ Փաշինյանը մանրամասներ էր ներկայացնում բանակցային գործընթացի վերաբերյալ։ Ոչ մեկ չանդրադարձավ, ով է ձայնագրել դա, ով է ձայնագրել և ո՞նց է ձայնագրել, կարող է այդ մարդը նախկինում մեր խմբակցության անդամ է եղել, հիմա էլ ուրիշ խմբակցության, մեկ էլ գալիս են, մեզ բաներից են խոսում, բարոյականությունից, բանից, հասկանում եք, եկել է մեր ցուցակով դարել է պատգամավոր, եթե չասեմ, սենց ականջից բռնել ենք, դարձել ենք պատգամավոր, նա ասենք կյանքում կարար պատգամավոր դառնալ, ասենք մարդիկ կան, որ կդառնային առանց, հա, և դարել էլ են, հազար անգամ, բայց եկել է ձայնագրել է, հեղափոխական թիմի նիստը ձայնագրել է, տարել է Սերժ Սարգսյանին, տվել, ու մի հատ էլ այսօր հոխորտում է, գետինն էլ չի մտնում, էլ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովում հայտնեց, Հայաստանը ծրագրում է վերականգնել Ադրբեջանի հետ խախտված սպառազինության բալանսը։ Պատրաստակամություն հայտնեց հարցի վերաբերյալ մանրամասներ ներկայացնել դռնփակ։ Նորայր Շողիկյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր,